Մինչ թեմաներին անդրադառնալ այսօր մարզպետանում տեղի ունեցած երկու շաբթյորյա խորհրդակցության մասին։ Մինչ մարզպետը կտեղեկանար իր բացակայության ընթացքում մարզպետանի աշխատակազմի կատարած աշխատանքներին, հայտարարեց, որ Ֆրանսիա կատարած այցը արդյունավետ էր եւ հագեցած։ Ամեն ինչ բարձր մակարդակով է անցել։ Ըստ բնագավառների մի շարք հանդիպումներ ու այցելություններ են եղել, որոնց արդյունքը մարզը կզգա առաջիկայում գյուղական տուրիզմի, գյուղատնտեսության ու անասնապահության զարգացման տեսանկյունից։ Այս կապերն ամրապնդելու երկկողմ շահագրգռվածություն կա։ Մարզպետը հորդորում է ամենայն լրջությամբ վերաբերվել համայնքներում իրականացվող վարչական ստուգումներին, սա նաև աուդիտական բաժնին է վերաբերում։ Համայնքներում ստուգումները պետք է լինեն օբյեկտիվ, այս կամ այն խախտման վրա աչք փակելով օգնելու փոխարեն վնասում են թե համայնքին, թե ղեկավարին։ Յուրաքանչյուր համայնքի վարչական ստուգում նորից եմ գրել, կամ դուք եք ձեռք քննարկում, կամ հրավիրում եք համայնքի ղեկավարին համայնքային ծառայողների հետ, ստեղ տեղում եք քննարկում։ Բոլոր ստուգումներից հետո թե չէ այդ մարդկանցով արդեն ուրիշ կարուսներ են զբաղվում։ Կապիտալ շին աշխատանքներից 6 համայնքային կենտրոնի 4-ում եղանակի պատճառով աշխատանքները դադարեցված են։ 4 ծրագրի առաջին փուլով 25 օբյեկտում աշխատանքներ են ընթանում։ Որևէ խնդիր այս մասով մարզպետանն ու շինարարությունն են ամանորյա միջոցառումներ են նախատեսում մարզի բոլոր քաղաքներում։ Մարզխորհրդի տարեվերջյան նիստը դեկտեմբերի 27-ին է նախատեսված։ Աննա Պեչենևսկա, Ազգանուշ Մկրտչյան, մարզպետանի ժամ։ Երկրի նախագահի նախընտրական խոստման համաձայն սկսած 2011 թվականից մարզերի համաչափ զարգացման ծրագրով քաղաքային ու գյուղական համայնքներում հրատապ լուծումներ պահանջող խնդիրների համար աննախադեպ ծավալի գումարներ են տրամադրվում։ 20 տարուց ավելի ժամանակահատվածում համայնքներում բազում խնդիրներ են կուտակվել, և նման ծրագրի իրականացումը խիստ անհրաժեշտ էր։ 3 ծրագիրն արդեն անցյալում է, արդյունքը բարեկարգ ճանապարհներ, նոր տանիքներ, համայնքային կենտրոններ, նախակրթարաններ։ Լոռու մարզպետարանի քաղաքաշինության վարչությունն ամփոփում է տարին հաշվում շինարարական օբյեկտները, որ հասցրել են նորոգել կամ զրոյից կառուցել։ Գոհեն արել են հնարավորը, ինչ թույլ տվեցին ֆինանսավորումն ու եղանակը։ Առաջին փուլը դեռ 2011-ին են սկսել ու նոյեմբերին ավարտել, սկսելով երկրորդ փուլը։ Իսկ 2012-ին ոչ միայն երրորդն ավարտվեց, այլև սկիզբ դրվեց չորրորդին։ Այսինքն շինարարական աշխատանքները հաջորդում են իրար ամբողջ տարվա ընթացքում չդադարելով։ Այս պահին երրորդ փուլը կարելի է համարել ավարտված թե ֆինանսավորման, թե շինաշխատանքների մասով։ Չորրորդն էլ ետ չի մնում, առաջին փուլով ծրագիր մտած 29 համայնքներից 24-ում շինարարություն է ընթանում, նույնիսկ ավարտուն օբյեկտներ կան։ Ծրագիրը լուծում է մեծ գլոբալ խնդիր ազգաբնակության կենցաղի ապահովման և բարելավման համար, և ամենակարևորը լուրջ սոցիալական խթան է հանդիսանում մեր մարզի համար։ Ուրեմն մեր մարզպետի հրահանգով ծրագրին մասնակցում են շատ մեծ քանակությամբ մարդիկ։ Ուրեմն մենք պայմանագրեր կնքել ենք մոտորապես 40 շինարական կազմակերպությունների հետ, ծրագրին մասնակցել են 5 տեխնիկական հսկողության կազմակերպություններ, նախագծահանախ հաշվային առաջադրանքները մեր հետ մասնակցել է 12 կազմակերպություն նախագծողներ, և ամեն մի ծրագրին, ոչ թե իրար հետ միասին, ամեն մի ծրագրին միջինը 960 մարդ մասնակցել է, այսինքն ապահովել ենք աշխատանքով։ Իմ կարծիքով սա լուրջ սոցիալական խնդիր է կարգավորել մեր մարզում։
Երեք փուլի համար մարզը ստացել է 3.970.000.000 դրամ, հենց այսքան գումար պահանջվեց 18 համայնքում շենքերի տանիքների ու վերելակների վերանորոգման, բակերի բարեկարգման, 8 համայնքային կենտրոնի կառուցման և 5-ի վերանորոգման, 17 ուսումնական և 8 նախադպրոցական հաստատության վերանորոգման, մշակութային ու մարզական 10 օբյեկտի վերանորոգման կամ վերակառուցման համար, ինչպես նաև գազամատակարարում, ջրամատակարարում, փողոցների լուսավորություն, հեղեղատարներ, աղբավայրեր, մարզի 20 քաղաքային և գյուղական համայնքներում ավելի քան 70 կիլոմետր ճանապարհ են օրոքվել 3 փուլերի արդյունքում։ Խուրսալիում 6 փախստական ընտանիքների համար բնակարաններ են գնվել։ Կառուցվել կամ վերանորոգվել է առողջապահական 4 օբյեկտ, 1 սոցիալական շենք է վերանորոգվել։ Մարզի 3 քաղաքներում թեքահարթակներ են կառուցվել՝ Երկուական, Ալավերտի, Վանաձոր և Սպիտակ։ Սա միայն այս տարվա համար։ Առջևում դեռ 4-րդ հրատապի 2-րդ և 3-րդ փուլերն են, և կգա ժամանակ, որ հրատապերը չեն համարակալվի, այլ պարզապես անհրաժեշտ ծրագրեր կլինեն, այս կամ այն համայնքի, այս կամ այն խնդրից ելնելով։ Աննա Պեչենևսկա, Ազգանուշ Մկրտչյան, Մարզպետանի ժամ։ Լոռու մարզպետանի գյուղատնտեսության ու բնապահպանության վարչության պետը մարզի համար 2012-ը բարեհաջող չի համարում։ Գյուղացուն չխնայեցին հատկապես կարկուտները, 8 համայնք զգալի վնաս կրեց։ Մյուս կողմից էլ չի կարելի ասել, թե վատ տարի էր։ Գյուղացին դժվար թե շատ դժգոհի, այս տարի հատկապես պետության կողմից տրամադրվող աջակցությունը զգալի էր։ 53 տոննա էլիտար սերմացու է բաշխվել 16 սերմաբույծ ֆերմերների, 294 տոննա աշտանացան էլ 61 համայնքներում է բաշխվել, իսկ նախորդ տարի ստացած 291 տոննա աշտանացանը 73 համայնքների էր բաշխվել, որի դիմաց 34 միլիոն դրամն արդեն հավաքագրվել է, մնացել է 11 միլիոն, որի հավաքագրման համար ժամանակ կա մինչև դեկտեմբերի 20-ը։ Մենք տեղերում եղել ենք, գոհ են եղել կառավարության կողմից այդքան մեծ օգնություն ստանալու համար։ Դրանով ես կարող եմ ամփոփել, որ այս տարի մեր աշնանացանը ավելի բարձրացել է, այսինքն հեկտար ավելի շատ ենք ցանել, մոտ 2000 հեկտար քանց անցյալ տարի։ Եթերում մարզպետանի ժամն է։ Եվրոպական միության կողմից ֆինանսավորվող և World Vision կազմակերպության կողմից 3 տարի իրականացվող ծրագիրը, որն արդեն ավարտին է մոտեցել, միտված է աջակցել երեխաների իրավունքների պաշտպանության ոլորտում գործունեություն ծավալող բոլոր կառույցներին՝ մարզպետանի ընտանիքի, կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության բաժնին, հոգաբարձության հանձնաժողովներին, խնամքի հաստատություններին։ Վանաձորի խնամքի կենտրոնում ամփոփում են ծրագիրը, հենց նրանց միջոցով, ովքեր անմիջական մասնակցություն են ունեցել և հմտություններ ձեռք բերել։ Նրանք հանդիսավոր մթնոլորտում ցույց են դնում ստացած գիտելիքները, համոզված հայտարարում, որ այսուհետ գրագետ են իրենց իսկ իրավունքների պաշտպանության մասով։ Կազմակերպիչներն էլ ասում են, ծրագրի առջև դրված հիմնական նպատակներին հասել են։ Օրենսդրական նախագծերն այս պահին ներկայացված են աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունում։ Ընտանիքի, կանանց, երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետ Նարեկ Սարգսյանը մարզպետի անունից շնորհակալագրեր հանձնեց մի շարք սոցիալական աշխատողների, դժվարին իրավիճակներում հայտնված երեխաների վերականգնողական և զարգացման գործում ունեցած ավանդի համար։ Հիմնական նպատակը զարգացման նախադրյալներն էր երեխաների, ինչպես գիտենք, երեխաների լիարժեք կյանքում կայանալու համար 40 զարգացման նախադրյալներ գոյություն ունեն, որոնք այս 3 տարիների ընթացքում ուսուցանում ենք, ինչպես զարգացնել այդ նախադրյալները, ինչպես կառուցել սեփական անձի զարգացումը այդ նախադրյալների հիման վրա։ Եթերում մարզպետանի ժամն է և թողարկման այս հատվածում համայնքային նորություններ։ Սպիտակի տարածաշրջանի Գոգարան գյուղն արդեն ծածկված է սպիտակ սավանով, Գոգարանում ձմեռը տևում է շուրջ 7 ամիս, սակայն գյուղամիջում հավաքված տարեցներն անտեսելով ցուրտը զրույցի են բռնվել մեր թղթակից Մերի Կոլոլյանի հետ։ Զրույցի թեման այս տարվա օգոստոսի կարկտահարությունն է, բերք հավաքը չէին կատարել, այդ պատճառով էլ կորուստները մեծ էին։ Ցորենը չէին քնձե գարին, կարտոշկին էլ նոր ծաղկելեր էր ժամանակ, կարկուտն եկավ, շրպես տարավ։ Գոգարան գյուղը գազիֆիկացված է, գյուղ բերող ճանապարհն ասֆալտապատված։ Գազ ունենք, ճիշտ է, ճանապարհները սարքած է, պայմաններից մենք գոհ ենք, բայց ապրելու տեսակետից ոչ։ Ժորամատինյանի խոսքերին հակադարձում է հարևանը, գազը կա, սակայն ու է պետք, եթե թանկ է ու գյուղացին շարունակում է վառելափայտ գնել կամ էլ աթարով ջրուցել բնակարանը, ասում է Վազգեն Այվազյանը։ Այս տարի անձրևների պակաս է եղել, հիմա այլ գյուղում ջրի կարիք է զգացվում, եղած ջուրն էլ բոլոր թաղամասեր չի հասնում, քանի որ ներքին ցանցն է մաշված։ Գոգավանցիների մեծ մասը վաստակում է արտագնա աշխատանքով Ռուսաստանի Դաշնությունից ստացված գումարները, շատերը հենց այնպես կամ էլ շքեղության վրա են վատնում, կարծում է Զալիկո Արշակյանը։ Այսօր տենը մենք, լավ բարվորակ վիճակամա հանրապետչուն է, որ խանութը մնենք ամենիշկա, ուտիլ, հակնիլ, մանկա, շ
Zot herahosov, jeep, mașină, comanengali. Chiurierii tasarneri medmase, tangajek, mechinaneri, unii necatume zalică, așa că nu aveleați nu vor da, deci va luceam vastacat cu manerii antericoluste. Întați-i tarva, un varam sfată via nerov, cocara nu haza ceorzari, iot hana suner cu pnechicica, chiur barsel lerna, ineț, ovi maghere, uitiți barsre, haza din nehadur meter. Lerna van chiur nu nișur, iot hariur hectar varele hoch, sa ca în mușac medrea mie în hiere sunt ocose, pacara hochi mușac man barsre arjecne. Չկա աշխատանք դեռ չկա։ Հողով ոչ մի բան չէլ։ 1988-ի երկրաշարժից գյուղը մեծ ավերածություններ կրեց։ Բնակարանաշինության այս տարվա ծրագիրը դադարի առել եղանակների պատճառով, սակայն բնակարան ունենալու իրենց հերթին այստեղ սպասում են շուրջ 100 ընտանիք։ Մերիկոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարզպետարանի ժամ։ Լոռու մարզի Մարգահովիտ համայնքը, թեև տարածքային առումով մարզի մեծ գյուղերից է, սակայն համայնքում առկա խնդիրները մեծ չեն։ Համայնքի հիմնական խնդիրը միջհամայնքային Լերմոնտովո Մարգահովիտ Ֆիալետովո մոտ 7 կիլոմետր երկարությամբ ճանապարհի ասֆալտապատման հարցն է։ Խնդիրը համայնքի ուժերով կարգավորել հնարավոր չէ եւ անհրաժեշտ է շուտապույտ լուծում, քանզի գյուղի աշխատող եւ սովորող բնակիչները միայն դժում են դրանից։ Ամեն մատաբար կա, բայց անընդհատ դժգոհություններն էլ հետը կա։ Մանավանդ այս ճանապարհների հարցը, կոնկրետ տղես վարորդա, անընդհատ ճանապարհների պահով շատ են դժգոհը։ Թե չեն ինձ զգացվում է ժողովրդի մեջ մի փոքրաց նկատվում է։ Քանդված ճանապարհի պատճառով գյուղի ավտոբուսը ժամանակին չի հասնում քաղաք, իսկ տաքսիները հրաժարվում են հասնել Մարգահովիտ, արդյունքում ուսանողները ուշանում են դասերից։ Համայնքապետի խոսքով, եթե իրենց օգնեն միջհամայնքային ճանապարհների վերականգնման հարցով, ապա համայնքային ճանապարհները համայնքային ուժերով դժվար չի լինի նորոգել, խճապատել։ Մարզային իշխանությունները, սակայն ինչպես նշում է համայնքապետը, դեռևս չեն դիմել։ Մենք էլ մարզպետին չդիմեցինք այն պատճառով, որ ինքը մեզ խոստացել էր կուլտուրայի տանտանիքը նորոգել, նորոգել են։ Մի քիչ էլ ներսի աշխատանքները որոշել ենք դիմենք, որ գոնե դահլիճը վերանորոգենք, դրա համար ճանապարհների համար չենք կարող իրեն նորից հանգստացնել դիմել, տեսնենք կուլտուրայի տունը ինչ արում, հետո կդիմենք։ Գյուղի բնակիչները մեծ մասամբ զբաղվում են անասնապահությամբ, ինչից այս տարի գյուղացիները դժգոհ են, անասնակերը բավականին թանկ էր, կաթի գինը անհամեմատ ցածր։ Իսկ բերքատվությունից, ինչպես նշում է համայնքապետը, խիստ դժգոհություններ չկան, թեև կարկուտը ամռանը վնասել էր բերքի մեծ մասը, սակայն ցանկատարածությունները մեծ չեն եղել։ Բնակիչները բերք մշակում են հիմնականում տնամերձ հողատարածքներում, գյուղի գրեթե 80% գազաֆիկացված է, վառելիքի խնդիր չկա։ Վառելափայտի մեծ խնդիր էլ չկա։ Առիթից օգտվելով կարող եմ մեր շնորհակալությունը հայտնել կառավարությանը, մեր անտարտընտեսության տնօրինությանը։ Թափուկը անվճար ամեն տանը մոտ 7 խորանարդ մետր տրամադրում են։ Հատատեղ կա վճարովի, եթե ուզում են մարդիկ ցանկություն ունեն, հատատեղից 7200 դրամա կարծեմ վճարում են, հատատեղից էլ կարող են բերել։ Այս տարի լավ այլել բացուտները իրանք թույլատրել են ժողովուրդը առանց հարկմուծելու, անտարտընտեսության բացուտների մասին խոսքը, առանց հարկմուծելու խոտը հնձել են, կարողացել են օգտվել, անասուններին թույլ են տվել անտառը մարածեցնել։ Մեր նկարահանող խումբը Մարգահովիտում էր համայնքի հերթական ավականունիստի ժամանակ։ Նիստում քննարկվող հարցերից մեկը գույքագրումն էր։ Ինչպես նշում է համայնքապետ Սամվել Անանյանը, նախորդ երկու տարիներին հարկերի հավաքագրումն իրականացվել է 100%, եւ այս տարի եւս նման արդյունք կլինի։ Ավականու հաջորդ նիստին կհաստատվի համայնքի 2013 թվականի բյուջեն։ Էմմա Գրիգորյան, Լիլի Դիոլչյան, Մարզպետարանի ժամ։ Ծորագետ համայնքում եւս իրականացվում են վերջին տարիների համար աննախադեպ շինարարական աշխատանքներ։ Այսօր այստեղ ընթացքի մեջ են երկու շենքերի տանիքների նորոգումը։ Շինարարական աշխատանքներն իրականացվում նաեւ Ծորագետի Թումանյան կայարան թաղամասում։ Արդեն 63 տարվա երկաթուղային Մանթաշ Բացակյանը աշխատանքի եւ պատերազմի վետերան է։ Կյանքի 50 տարիներն ապրում ու աշխատում է Թումանյան կայարանում։ Նա գյուղի հնաբնակներից է ու կայարանում ամեն բան նրան հարազատ է։ Հենց դա է պատճառը, որ երկաթուղայինն ամենառավոտ սովորույթի ուժով շրջում է կարամատություն իր դիտողություններն անում երիտասարդներին։ Հիմա իմ խնդիրն է նա, որ այդ ջահելներին սովորեցնում եմ, գոնե այնպես էլի, որ բեզապաշնստը, գնացների ընդունումը, ուղարկումը, օրենքի սահմաններից մեջանեն, չբացակայեն, շխմեն աշխատանքի վախտը, հոգնած չգան գործի։ Ես խրատում եմ այն, ինչ որ մտել է իմ արյան մեջ։ Երկարամյա երկաթուղային ափսոսանքով է նայում կայարանի դատարկությանն ու հիշում, որ տարիներ առաջ Թումանյան կայարանը սպասարկում էր 4 շրջանների։ Մինչև 88-9 թիվը աբիսպեչիտ էր անում ամբողջ 4 ռայոն, այս տեսակ երկար պերոն, այս տեսի կարամատույց,
ոչ մի տեղ չկա։ Սա ինչի այդպես պատրաստված, որովհետև սա այստեղից օգտվում էին Կալերինո, Ստեփանավան, Ալլավերդի, Գուգարքի կեսը։ Վանաձոր Ալավերդի ավտոմայրուղ այս թունելները Ձորագետը բաժանում են երկու մասի։ Թումանյան կայարանի մասում մնացել են միայն տարեցներ երիտասարդները, տեղափոխվել են թունելի մյուս մասը, որտեղ գործում է Ձորագետի 8-ամյա դպրոցը, Թուֆենկյան հյուրանոցային համալիրը, Ձորագետ գեզը։ Ձորագետի հայփոստի աշխատակիցն այստեղ բոլորին լավ է ճանաչում, շաբաթվա լրագրերը իրենից գնում են միայն թոշակառուները։ Ստեղից երկաթ գծում են մենակ, ըստ մի պոպ երկաթ գիսնա մենակ, ըստեղ էլ ուրիշ աշխատատեղ չկա։ Ստեղից էլ Ձորակ ես մարդ չի աշխատում։ Ինչպես Հարավ-Կովկասյան երկաթուղում պատկանող բոլոր երկաթուղային կայարաններում, այնպես էլ Թումանյանում արդեն մի քանի ամիս է սկսված են վերանորոգման աշխատանքներ, ինչը ապագայի հանդեպ հույս է ներշնչում երիտասարդ երկաթուղայիններին։ Ուղղակի շատ դժվար է կուտնված բնակավայրից կտրվելը, միակ երևի բանն էնա, որ տրախաթեր չես ուզում կտրվես։ Դժվար է ամեն մի բոլոր պրոցեսները, որովհետև հասարակ մի տրանսպորտ չունեք, երեխաները գնան դպրոց գան, դպրոցն էլ ստեղից 2 կիլոմետր հեռավորության վրա գտնվում։ Թումանյան կայարանը երկաթուղայինների համար կառուցված շենքերում այժմ բնակվում են մի քանի ընտանիքներ, նրանց մի մասն օգտվել է անվճար սեփականաշնորման իրավունքից, հետո փակել բնակարանն ու հեռացել, իսկ մի քանի դատարկ բնակարաններ էլ տեղափոխվել են նոր երիտասարդ ընտանիքներ։ Եկավ գրությունը պատրաստի, որ ձրի պետական բաներով, նույնիսկ կատաստրի փաստաթղթերի գումարը, որ պետք է մուծվի, հետ էլ պետության հաշվի։ Յոթը տնտեսություն սեփականաշնորել են։ Թումանյան կայարանի բնակիչների կենցաղային պայմանները շուտով կբարելավեն, առաջիկայում կվերանորոգվի շենքի տանիքը, բնակիչներին այդպես խոստացել է գյուղապետը, իսկ Թումանյան կայարանի բնակիչները դեռևս սպասում են գյուղի գազիֆիկացմանը։ Մերիկոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարսպետարանի ժամ։ 1000 բնակիչ եւ 325 տնտեսություն ունեցող Լերմոնտովո համայնքում գյուղապետ Էդիկ Չախալյանի տեղեկատվությամբ գյուղական խնդիրները մեծ մասամբ լուծվում են համայնքի բյուջեի միջոցներով։ Աշնան իր վերջնական լուծումն է ստացել գյուղամիջյան ճանապարհների նորոգման հարցը, որը երկար տարիների վեր անհանգստացնում էր գյուղացիներին։ Ի վերջո այն լուծվել է համայնքային բյուջեում 10 տարիների ընթացքում կուտակված ֆինանսական միջոցներով 15 միլիոն դրամով։ Գյուղն ունի մշակույթի տուն, երիտասարդների ժամանցի կենտրոն, շախմատի, շաշկու և թենիսի խմբակ։ Մշակույթի տան հետ կապված միակ խնդիրը խոնավության պատճառով հատակի քայքայված վիճակն է և կարիք կվերանորոգման։ Առաջնահերթ խնդիրը գյուղում, ինչպես նշում է համայնքապետ Էդիկ Չախալյանը, նոր մանկապարտեզի կառուցումն է։ Միսօրվա առաջի մեր խնդիրը, մենք ուզում ենք օրենքի համաձայն, ուզում ենք մի հատ մանկապարտեզ, մենք ոչ թե կառուցենք, մի հատ հետաքրքիր կենտրոնում տուն առնենք, որ դառնա գյուղի համար մանկապարտեզ։ Եկեք օրինակ տենց վերցնենք, քիչ են, հետո ռուս բնակչությունը շատ չեն սիրում, որ մանկապարտեզ ուղարկին իրանց երեխանցը, կամ անց պետք է ժողովրդին պատրաստենք, որ կա մանկապարտեզ, երեխեքը պետք է պարտադիր գան, որ մի բան սովորի։ Համանքի դպրոցում կրթությունը երկլեզու է կազմակերպվում, առանձնացված ռուս և հայ աշակերտների դասարանները, նախատեսվում է նման կերպ կազմակերպել նաև նախադպրոցական ուսումնական հաստատության կրթությունը։ Դպրոցից հետո, սակայն, երիտասարդի կյանքը, կրթությունը, շփումները չեն սահմանափակվում համայնքում։ Ինչպես նշում են գյուղի երիտասարդները, համայնքում շատերը չէ, որ տեսնում են իրենց ապագան և մեկնում են Ռուսաստան կամ մայրաքաղաք Երևան աշխատանքի որոնումների։ В городе жить намного лучше, конечно же. Здесь приходится заниматься земледелием и скотоводством. Постоянно мы заняты. Գյուղից անր կյանքին սովոր բնակիչները, սակայն, ոչ միայն չեն դժգոհում, այլև մեծ հաճույքով են կատարում իրենց գյուղի առօրյա պարտականությունները։ Գյուղում զբաղվում են և անասնապահությամբ, և բանջարաբոստանային տնտեսության մշակմամբ։ Ցանում են կաղամբ, կարտոֆիլ, գազար, բազուկ, որոնք էլ վաճառքի են հանվում հարևան համայնքներում և հատկապես Վանաձոր քաղաքում։ Уборки урожая очень трудно. Ну и при посадке трудно, ну приспособились и как будто живем и не жалуемся. Правильно, если урожайный год, и нам хорошо, а бывает, что природные условия не те, и не урожайный год, и бывает очень трудно, но мы выживаем, можно сказать так. Այս տարի բնակիչները դժգոհ չէին ստացված բերքից, բնակիչների խոսքով քիչ էր միայն անասնակերը, ինչն էլ այժմ եղանակային չոր պայմանների շնորհիվ լրացվեց, քանի որ ի համեմատություն նախորդ տարվա այս տարի անասուններին կապել են դեկտեմբերի սկզբին։ Էմա Գրիգորյան, Լիլիթ Յոլչյան, Մարսպետարանի ժամ։ Համայնքային մնացած նորությունները մեկ տեսաշարով։
Աղթալայի համայնքային կենտրոնի շինարարությունն ավարտվել է։ Այստեղ կտեղափոխվեն քաղաքապետարանի աշխատակազմն ու արվեստի դպրոցը։ Չնայած վերակառուցված համայնքային կենտրոնի պաշտոնական բացումը նախատեսված է հունվարին, սակայն քաղաքապետարանում որոշվել է ավականու հետ աշխատանքային առաջին հանդիպումը կազմակերպել նոր շենքում։ Նորընտիր ավականու անդրանիկ նիստը գումարվեց համայնքային կենտրոնում։ Անդամների 4-ը նորեն, 5-ը վերընտրվել են։ Ավականին հաստատեց կանոնակարգը քաղաքապետարանի ու ավականու մշտական գործող հանձնաժողովների կազմերը քաղաքացիների ինտերնելության կազմակերպման կարգը։ Քննարկվեց նաև տրանսպորտային միջոցներին գույքահարկի արտոնություն տրամադրելու մասին հարցը, որը միանշանակ չընդունվեց ավականու բոլոր անդամների կողմից։ Առավել բուրըն քննարկում ծավալվեց 2013 թվականի բյուջեի նախագծի վերաբերյալ։ Եկող տարվա բյուջեի վերաբերյալ իրենց առաջարկություններ ունեն նաև աղթալեցիները, ովքեր ակտիվորեն մասնակցեցին նիստին, հանդես եկան տարբեր առաջարկություններով։ Ուրճացված ասածը դա հարաբերական է, նախ եթե ինչ-որ մի բան ասում ես ուրճացված կամ ուրճացված, պետք է հիմնավորես փաստերով։ Եվ եթե համայնքի բնակիչ ավականին կամ թեկուզ նույնիսկ համայնքի ղեկավարը ինչպես է դա պատկերացնում, դա իր խնդիրն է։ Եվ եթե որևէ մեկը կարողանա հիմնավորել, որ հոդվածն է ուրճացված, ես պատրաստ եմ վերանայեմ և դրա համար ներողություն հայցնեմ իրենցից։ Ալավերդին Հանրապետության այն քիչ համայնքներից է, որն ունի լիցենզավորված աղբավայր։ Այժմ քաղաքի կենցաղային աղբը թափվում է վերջերս շահագործման հանձնված աղբավայրում, իսկ նախկին աղբավայրը, որի տարածքն արտոնված չէր, կուտակված աղբը ծածկվում է հողի շերտով, որից հետո տարածքը կանաչապատվի։ Դե պետք է այս աղբը ամբողջությամբ կմաքրվի ինչպես կենցաղային աղբից, այնպես էլ քարի արտադրամասի այստեղ բերած քարաթափոններից։ Ընդհանուր տարածքը շուրջ 800 մետր է։ Ծրագիրն իրականացվում է Եվրամիության թափոնների կառավարում ծրագրի շրջանակներում։ Նույն ծրագրի շրջանակներում աշխատանքներ են կատարվել նաև Սպիտակում, որտեղ նախկին շինարական թափոնների աղբավայրը ծածկվել է հողով։ Աղբավայրը ռեկուլտիվացնելու աշխատանքների քաղաքապետանից բացի աջակցել են նաև անհատներ ու այլ կազմակերպություններ։ Դեպետի ափամերձ տարածք հողով ծածկելուց բացի ծրագրի շրջանակում աղբից մաքրվեց նաև Թումանյան փողոցի Ալավերդու պատկերասրահի մերձակա տարածքը, որտեղից տեղափոխվեց 3 բեռնատար աղբ։ Մի երկու տարի հետո ստեղ կլի ամբողջով կանաչի մեջ պատվածքի հետ քնել չերևա, որ ասենք ինչ-որ աղբավայր է սա եղել։ Նպատակը դա է, պետք է ասենք ցուցանակներ փակեն, թե ինչ տուգանքներ հասնեմ, որպեսզի ժողովրդը իմանա եւ չբերի թափոնը ստեղ տեղադրի։ Եվ ամենամեծ թերևս խնդիրը կայանանալու, որպեսզի շինարական եւ շինարական մեկ է քարի արտադրամասից մնացած թափոնների համար տեղ կարողանանք հատկացնենք, որպեսզի այսպիսի վիճակներից հեռու լինենք։ Ստեփանավանի տարածաշրջանի Լեջան համայնքի խնդիրներից մեկը վերջերս լուծվել է։ Մարզերի համաչափ զարգացման չորրորդ հրատապ ծրագրով փոսային օրոգման աշխատանքներն իրականացվել Լորիբերտ Լեջան ճանապարհահատվածում։ Աշխատանքների իրականացման նպատակով ներդրվել է շուրջ 27 միլիոն դրամ։ 3 կիլոմետր փոսային օրոգումներից բացի հաջորդ տարվա գառնանը նաև ջրահեռացման համակարգը կկառուցի։ Մինչև սաստիկ ծրտերը շինարարները հասցրել են ավարտել փոսային օրոգումների մի մասը։ Մնացած աշխատանքները կշարունակվեն հաջորդ տարի։ Լեջանի գյուղապետը նշում է, որ վերջին ամիսներին գյուղեկող ճանապարհն ամբողջությամբ անանցանելի էր դարձել։ Գյուղացիներն արդեն օգտվում էին Դաշտամիջյան ճանապարհից, որը համեմատաբար ավելի բարեկարգ էր։ Եվ ահա այս իրավիճակում լեջանցիներին օգնության հասավ Հանրապետության կառավարության կողմից իրականացվող մարզերի համաչափ զարգացման ծրագիրը։ Ճիշտ ասած, ճանապարհը նորմալ էր, բայց 2-3 տարի առաջ մեր մոտ ջրհեղեղներ եղա, եւ ասենք ուժեղ կարկտարություն եւ ջուր, ջուրը այդ քշես տարավ, լեջանից գնացող ջուրը կամուրջ ներքշում։ Կամուրջի հատվածը այս կողմից որ գնում ենք աչի վրա, բավականին վնասված է։ Թումանյան քաղաքում բնակվում է 2200 մարդ։ Համայնքի բյուջեն շուրջ 28 միլիոն դրամ է կազմում։ Թումանյան քաղաքի գլխավոր խնդիրը քաղաքապետը համարում է աշխատատեղերի պակասը, թեև վերջին տարիների խնդիրը որոշ չափով մեղմացել է։ Թումանյանի նախկին հրակայուն նյութերի գործարանում այժմ փոքր քանակությամբ աղյուս են արտադրում։ Արտադրամասում աշխատում է 15 մարդ։ Մի քանի մարդ էլ աշխատում է նորակառույց կեսում, քարի արտադրամասում ու գազալցակայանում։ 4 արտադրամասերում միասին շուրջ 50 մարդ է աշխատում։ Թումանյան քաղաքից արտագնա աշխատանքի մի քանի մարդ է գնում։ 90-ական թվականներին քաղաքից արտագաղթմեծ էր, սակայն հիմա տեղափոխվողներ գրեթե չեն լինում։ Նու մնացած արդեն քաղաքապետարան, դպրոց, բուժկետ եւ մի 6 խանութ ունի։ Այդ կան աշխատատեղն է։ Էտա Ծաղիձորի լուրջ, Թումանյանի Ծաղիձորի լուրջ խնդիրը աշխատատեղն է։ Շարունակում ենք թողարկումը։ Ագարակ համայնքում հիմնականում դաշտավարությամբ են զբաղվում, ցանում են ցորեն ու կարտոֆիլ։ Մի ժամանակ այստեղ գյուղատնտեսությամբ զբաղվել է եկամտաբեր էր, եւ այստեղ աճեցված կարտոֆիլն ու հացահատիկը բարձր համարում ունեին։ Անկախության տարիներին պատկերը փոխվեց։
Այս տարի հակարակում կարկտարության հետևանքով վնասվեց աշնանացանց հորենի շուրջ 70%-ը, իսկ կարտոֆիլի բերքի 30%-ը։ Ռուսաստանի Դաշնությունից ստացած սերմացուն իրան չարդարացրեց, այս տարի տեղական սերմեր ենք ցանել, մի կողմից էլ հունիս ամսին մեր մոտ ուժեղ կարկուտ տեղաց հենց ակարակամայքը, այդ իսկ պատճառով ցանկատարածությունները դուժեցին։ Չնայած դրան, գյուղացիները լավ բերք են ստացել 1 հեկտարից շուրջ 15 տոննա կարտոֆիլ, նման ցուցանիշ հակարակում վերջին տարիներին չէր գրանցվել։ Այս տարի ընդհանրապես բոլոր տեղերը կարտոֆիլի բերքը շատ բարձրն էր, 15 տոննայից պակաս համարյա հեկտարից չի ելել դաշտ, որ 15 տոննայի ցածրելի բերքատվություն։ Գյուղատնտեսության նախարարության կողմից Մարզպետարանի միջոցով գյուղը շուկայականից մատչելի գներով ստացել է շուրջ 38 տոննա պարարտանյութ, 15 տոննա դիզվառելիք, ոռոգման ջրի խնդիր ևս չկա, քանի որ ջուրը ինքնահոս է, գյուղի բոլոր հողատարածքները ջրվում են։ Այս տարի կարտոֆիլի բարձր բերքատվություն է ապահովել հակարակում, սակայն այստեղ առաջ է եկել մի խնդիր. Արդեն պահեստավորված կարտոֆիլը արագ նեխում է, գյուղացիները ստիպված են լինում նորից բացել հորերն ու տեսակավորել կարտոֆիլը։ Զգացինք, որ հորերը իջնում են աստիճանաբար, դե գետից իրանք սովորաբար բարձր են լինում, դա մեզ անհանգստացրեց ու սկսեցինք ստուգել հորերը։ Պարզվեց, որ սերմացու տնկանյութի գրեթե 60%-ը նեխելու։ Կարտոֆիլի այս հիվանդության պատճառները գյուղացիների համար անհայտ է, շատերը կարծում են, որ նեխացության պատճառը բարձր խոնավությունն է, մյուսներն էլ մտածում են, որ պատճառը չափից դուրս տրված պարարտանյութն է։ Այս վերջի 20 տարիների ընթացքում ոչ մի անգամ նման բան չի պատահել։ Ես կապում եմ տնկանյութի հետ։ Չնայած կարող էր նաև նպաստել անձրևային եղանակները, մեկ էլ դեղորայքը, օգտագործող դեղորայքը։ Դա իմ կարծիքն է, բայց սուբյեկտիվ կարծիք է դա ընդամենը։ Ստացված կարտոֆիլի բերքի մեծ մասն արդեն վաճառված է, գյուղացին այն իրացրել է Վանաձորի ու Ստեփանավանի շուկայում։ Գյուղում մեծ ֆերմերային տնտեսություններ չկան, ինչպես Յաղդանում, դրա համար էլ մեծ բեռնատարներով գնորդներ այստեղ չեն գալիս։ Հագարակ համայնքն ընդհանուր առմամբ ունի 105 հեկտար վարելահող, այս տարի շուրջ 30 հեկտարով ավելացել է ցանքատարածությունների թիվը։ Գյուղացիներն էլ հիմա մտահոգված են գարնանացան սերմացուի համար, մտածում են, որ եթե կարտոֆիլի մնացած մասն էլ նեղի, իրենք ստիպված կլինեն գնել սերմացու։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփ Պյան Մարսպետարանի ժամ։ Ստեփանավան քաղաքում գործում է 4 նախադպրոցական հաստատություն, որտեղ ընդհանուր առմամբ հաճախում է 373 երեխա։ Քաղաքի մանկապարտեզներն աշխատում են ծանրաբեռնված, մանկապարտեզներում տեղերը սահմանափակ են, երեխաների թիվը շատ։ Ստեփանավանի համար մեկ մանկապարտեզը հիմնադրվել է 1930-ական թվականներին և քաղաքի ամենահին կրթօջախներից է։ 1988-ին մանկապարտեզի շենքը դարձավ վթարային, տարիներ շարունակ այն գործում էր փայտաշեն տնակներում։ Եղել են ժամանակներ, երբ մանկապարտեզը գործել է նաև երգերբ, քանի որ քաղաքի շատ մանկապարտեզներ ձմռան ամիսներին վառելիքի բացակայության պատճառով փակվել էին։ 2000 թվականին մանկապարտեզի շենքը վերանորոգվեց։ Ծրագիր ներկայացվեց, փրկեց երեխաներ ամերիկյան կազմակերպության կողմից, մեր շենքը ամրացվեց։ Այստեղ աշխատում են ծանրաբեռնված, մեկ խմբում երեխաների քանակը սահմանված նորմայից ավելին է։ Այժմ մանկապարտեզ հաճախում է 146 երեխա, ընդունելությունը դադարեցվել է։ Պահանջը շատ է, այսօր 5 տարեկան երեխային չեն կարող թողնել փողոցում, որտեղ նա պատրաստվում է դպրոց գնալ, բայց մի կողմից էլ տեղ չունենք, յուրաքանչյուր երեխա, յուրաքանչյուր խմբասենյակում խումբ ունի նորմատիվ, 30 երեխայից ավել իրավունք չունենք պահել։ Մանկապարտեզը 4 խումբ ունի, նոր խումբ բացելու հնարավորություններ առայժմ չկան։ Նախադպրոցական հաստատությունն ապահոված է անհրաժեշտ մեթոդական ձեռնարկներով։ Երեխաները համարյա թե պատրաստ գնում էին դպրոց, հա, գիտելիքներով, այնտեղ մաթեմատիկա ենք անցնում, գրաճանաչություն, մայրենի լեզու, խոսքի զարգացում, կերպարվեստային պարապմունքներ։ Ստեփանավանում գործում է 4 մանկապարտեզ։ Մանկապարտեզի տնօրենը նշում է, որ հիմա հատկապես երիտասարդ ծնողները կարևորում են մինչ դպրոց հաճախելը երեխայի նախադպրոցական հաստատությունում գիտելիքներ ստանալը։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Անցնող շաբաթ Հայաստանի գրողների միության Լոռու մարզային բաժանմունքը տոնեց նշանակալի ծովելյան։ Այս տարի լրանում է Կիրովականի գրական միավորման հիմնադրի արձակագիր Նորայրի 100 և միավորման ստեղծման 55-ամյակները։ Միջոցառումը մարզային բաժանմունքում էր համախմբել մարզի մտավորականներին, Նորայրի ընտանիքի անդամներին։ Մայրաքաղաքից ժամանել էին Հայաստանի Հանրապետության գրողների միության նախագահ Լևոն Անանյանը, դրամատուրգ արձակագիր 1992-ից 97 թվականներին, մարզային բաժանմունքի նախագահ Նելի Շանազարյանը։
Նրանց ողջունեց բաժանմունքի նախագահ բանաստեղծ Մանվել Միկոյանը, ներկայացնելով գրական միավորման ստեղծման պատմությունը, զարգացման ու կայացման դժվարին ուղին, նորայրի վաստակը, մասնակցությունն այդ կարևոր գործին և բաժանմունքին, լորվա գրական աշխարհին շունչ ու ոգի հաղորդող ավագ ու երիտասարդ սերնդի արձակագիրների, բանաստեղծների ու գրականագետների մեծ ներդրումը։ Նա շնորհակալության խոսք կղեց լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանին, փոխմարզպետ Արմեն Դարփինյանին միջոցառման կազմակերպման աջակցելու համար։ 1957 թվականի հուլիսի 21-ին Կիրովականի քիմկոմբինատի Կուլտուրայի պալատում տեղի ունեցել Հայաստանի Սովետական Գրողների Միության Կիրովականի գրական միավորման հիմնադրման հանդիսավոր ժողովը։ Միավորման նախագահը նշանակվել գրող Նորայրը։ Ավետիք Իսահակյանը առաջին է ողջունել միավորման ստեղծումը։ Մեծ Ընդունմանյանի հայրենի աշխարհում ստեղծվող երիտասարդ գրողների միավորումը կտա իրեն ձայն ունեցող բանաստեղծներ ու վիպասաններ, ասել է նա։ Իսկ 1968-ի նոյեմբերի 21-ին Կիրովականի Հովհաննես Աբելյանի անվան Պետական դրամատիկական թատրոնում անցկացված Հանրապետության երիտասարդ և սկսնագրողների 8-րդ խորհրդակցության ժամանակ, որին ներկա էին անվանի գրողներ Նայիրի Զարյանը, Համո Սահյանը, Պարուշ Սևակը և ուրիշներ, որոշում է կայացվել հիմնադրել Հայաստանի գրողների միության Կիրովականի բաժանմունքը։ Նորայրը բաժանմունքը ղեկավարել է 17 տարի։ Տարբեր տարիների բաժանմունքը ղեկավարել է նաև Ռազմիկ Պողոսյանը, Նելի Շանազարյանը, Սամվել Զլոյանը, Հրաչյա Սարուխանը։ 2009-ից մինչօրս բաժանմունքի նախագահն է Մանվել Միկոյանը։ Լորին ավանդաբար մեր գրականության կարևոր ոստաններից է, և ես ուրախ եմ, որ այսօր մենք լորվա բաժանմունքում ունենք իսկապես շատ ներկայանալի գրական ներուժ, և ամենակարևորը այդ ներուժը կարողանում է արժեքներ ստեղծել բոլոր ժանրերում անխտիր, և ոչ պակաս կարևոր, որ այդ ներուժը ներկայացնում են նաև երիտասարդ գրողները։ Բաժանմունքում այսօր կան Հայաստանի գրողների միության անդամ 19 գրողներ, կան մեկ տասնյակից ավելի երիտասարդներ, ովքեր հավակնում են լինելու գրողների միության անդամ, մասնակցում են բոլոր գրական գործընթացներին, տպագրում են հանրապետական մամուլում և ճանաչում են ձեռք բերում, այսինքն գործող օրգանիզմ է գրողների միությունը։ Վանաձորի նարեկացի եկեղեցասեր երիտասարդական միությունը թեև առաջին անգամը չէ ինչ քայլեր է ձեռնարկում մշակութային արժեքների պահպանման գործում, սակայն առաջին անգամն է, որ իրականացնում է համեմատաբար մեծամասշտաբ ծրագիր, բարեկարգելով լոռու մարզի թվով 7 ուսակոթողներ 1 ծրագրի շրջանակներում։ Նարեկացի երիտասարդական միության «Պահպանենք մեր մշակութային արժեքները» խորագրով դրամաշնորհային ծրագիրը իրականացվեց Վանաձորի երիտասարդական բանկ ծրագրի շրջանակներում։ Եվրասիա համագործակցության հիմնադրամը սկսած 2007 թվականից իրականացնում է Վանաձոր երիտասարդական բանկ ծրագիրը, որի տարբեր փուլերում երիտասարդները զարգացնում են իրենց առաջնորդական որոշում ներկայացնելու և վերլուծական մտածելակերպի հմտությունները իշխա համայնքի խնդիրների լուծման։ «Պահպանենք մեր մշակութային արժեքները» ծրագրի առաջին փուլում անցկացվեց ճանաչողական սեմինար, որի շրջանակներում կարևորվեցին մշակութային արժեքների պահպանման ու իրենց ներդրումն այդ գործում։ Երկրորդ փուլով պատմական միջավայրի պահպանության լոռու մարզային ծառայության գրասենյակի օգնությամբ ընտրվեցին Սպիտակի և Ստեփանավանի տարածաշրջանի այն հուշակոթողները, որոնք թերևս քիչ հայտնի են և սակայն խիստ բարեկարգման կարիք ունեն։ Ծրագրի վերջին փուլում կազմակերպվեց ցուցահանդեսն, նվիրված այն համայնքների հուշակոթողներին, որտեղ իրականացվել են բարեկարգման աշխատանքները։ Մաքրված տարածքների մշակութային արժեքներն ընդգծելու ու այն հասարակության լայն զանգվածին հասուդարձնելու նպատակով պատրաստվել էին թեմաներ վերոնշյալ վայրերի մասին սեղմ տեղեկատվությամբ, որոնք նաև բաժանվեցին ներկաներին։ Ծրագիրնի ձևաչափով կլինի շարունակական, և հետագայում դրան կդգրկվեն հատկապես պատանեկան տարիքի երեխաներ։ Սա կնպաստի մատաղ սերնդի մեջ ձևավորելու այն համոզմունքը, որ հայրենասիրությունը սկսվում է մեր բակերից։ Սրանով նաև նպատակ ունենք օրինակ ծառայելու, բայց ընթացքում նաև շատ կարևոր ուրեմն կոթողներ մաքրվեցին և ներկայանալի դարձան։ Եվ եթե գոնե մենք հայաստանցիներս ընկալում ենք, որ կարող են մեր կոթողները լինել մոմի հաս չերտի տակ, կարող են մեր կոթողները ոչ պատշաճ տեսք ունենալ, այսպես ասած, ապա մեր հյուրերը, որ լինում են ոչ մեր մարզից, ոչ մեր տարածաշրջանից կամ ոչ Հայաստանից, նրանց աչքին այդ ամենը շատ տգեղ պատկեր է ստանում։ Հետևաբար սա նաև կարևոր էր նրա համար, որ մեր համայնքները դարձան ավելի ներկայանալի և ավելի պատրաստ առանց ամոթի հյուր ընդունելու համար։ Սա մեր վերջին տեղեկատվություններ անցնող շաբաթվա մարզային անցուդարձի մեկնաբանություններով, եթերում մարզպետան Հիշամ հաղորդումներ, որը պատրաստվում է Անկյուն գումարած 3 և Ֆորտունա հեռուստաընկերությունների աջակցությամբ։
Իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն եւ ամենաբարիք։